Նույնպես պետք է խոսել եւ վերջապես տեսնում ենք, որ ֆուտբոլիստները մտնում են դաշտ, երեք սապայի դիրքում չի խաղացել։ Դե ինչ, կարող ենք ներկայացնեմ նաև հոնական մարզական ակումբի կազմում տեղի ունեցավ խաղը, սկսված է Նոայի ֆուտբոլիստի զգողությունից դուրս էր մնացել, եւ եթե անցներ Արթուր Դանիելյանի փոխանցումը, միգուցե Նոայի արձակվողը մենակ դուրս գար արձակցի։ Դարպասապայի դիմաց Լևոն Վարդանյանն, ահա եւ առաջին արվածը տարածվեցին, որ հնարավոր է այս գրոյից հետո կշարունակեմ։ Արթուր Գրիգորյան լավ փոխանցում էր կատարել Գոր Լուլուկյան կան ԲԿՄ-ի հետ խաղում ու տարին պաշտոնապես կբացեն արթանակով։ Ադամս Ֆրայդեյ փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն եւ Գոր Լուլուկյանը տիրապետում է շատ լավ արվածների, բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ Տարախչյանն, ասավ գնդակին Տարախչյանը եւ կար կանոնների խախտում Գրենիկ Պետրոսյանի գործողություններում։ Հետո, երբ բարձրացավ Ֆաստեքսը Հայաստանի Պրեմիեր լիգա, Լովեն, Կրկին Հայրապետյան, այդ փոխանցում Պրինցին ևս մեկ անգամ գնդակը ուղարկվեց մրցակցի Տուգանային հրապարակ, անգամ գնդակը հայտնվեց դարպասում, բայց հասկանալի է, որ այս գոլը չի արձանագրվելու, կար հարցակում դարպասապայ։ Մեռած գնդակ կարողացավ փրկել Գևորգ Տարախչյանը, խաղից դուրս վիճակի արձանագրել մրցավարը, բայց պետք է սпасել, պետք է սпасել, որովհետև խաղից դարպասապայի տեսադաշտն էլ չէր փակում, հիմա շատ բան բարձ կլինի։ Եվ այո, խաղից դուրս վիճակ։ Ադամս Ֆրայդեյ, Ադամս Ֆրայդեյ լավ ներփոխանցումը վտանգավոր է Լևոն Վարդանյան եւ Վարման Ներսեսյանը։ Բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ, Կարեն Մուրադյանը արեց ավարտը 0-0 հաշվով, հիմա շատ լավ դիրքում խլեցին գնդակը Գևորգ Տարախչյան եւ փրկում է Էբենեսեր Պրինցը։ Վագն Հայրապետյան դեպի Լովեն, Տուգանային հրապարակում է Ալեքսանդր Լովեն, սա փոխանցում էր Լևոն Վարդանյանի ուղությամբ։ Տարախչյանը լավ ակագրեր ձեռնարկեցին ԲԿՄ-ի ֆուտբոլիստները, երկրորդ կեսը սկսված է եւ տան տերերն են գնդակով։ Աղբալյանը շարունակություն է փնտրում Գրոյի Աղբալյանը, Ադամս Ֆրայդեյ եւ կորցնում է գնդակ փոխանցումների, այլ փորձում է նաեւ հենց ցյունքում կորցրեց Կրկին Ֆրայդեյ, փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոն, վտանգավոր է Այկ Ղևոնդյան։ Արդեն խոսուն գործողությունների են անցնում Նոայի ֆուտբոլիստները, Ալեքսանդր Լովը այդ փոխանցում Վահագն Հայրապետյանին արվածել տեսանք, Պետյանն է պատրաստվում իրացնել ստանդարտը, բարձրից փոխանցում Տուգանային հրապարակ, Արթուր Դանիելյանն էլ արվածեց Ներիկ Սիմոնյան եւ Ալբերտ Խաչումյան կենտրոնում, աչից կգործի արդեն Նարեկ Ալավերդյանը, ձախից Վոլոդիա Սամսոնյանը, Միքայել Միրզոյանն էլ կիսապաշտպանության կենտրոն կտեղափոխվի, երկար տեղափոխություն առաջ Լևոն Վարդանյան, Կրկին Ալբերտ Խաչումյանը փակեց, վտանգավոր է Ադամս Ֆրայդեյ, Արման Ներսեսյանը տեղում է։ Եթե օնլայն տարբերակով նայում ենք մրցաշարային աղյուսակին, ապա մեկ միավորով է հետ մնում Ուրարտուից, վտանգավոր է եւ բացված է խաղի հաշիվը 1-0։ Նոայի ճնշումը տվեց իր արդյունքը, Ալեքսանդր Լովեն իր նորամուտի խաղում դառնում է գոլի հեղինակ։ Խառը քաոսային իրավիճակ ստեղծվեց ԲԿՄ-ի Տուգանային հրապարակում, ինչից էլ օգտվեց Ֆրանսիացի 25-ամյա արձակվողը եւ մոտ տարածությունից ուղակի պատրեց Արման Ներսեսյանի պաշտպանած դարպասից անցը։ Սպասենք, կրկնապատկեին ինչ որ բանից բողոքում էին, դժգոհում էին ԲԿՄ-ի ֆուտբոլիստները, երևի թե մտածում էին, որ կար կանոնների խախտում Կարեն Մուրադյանի գործողություններում, բայց ամենայն դեպս այն good news-ը եւ Ռուբեն Եսայանն էին փոխանցումից բխող հետևանքները։ Արթուր Դանիելյանն շատ լավներ այս տեղափոխությունը, Ադամս Ֆրայդեյ անցավ Վարգիշտի Պետրոսյանին, փոխանցում Եոն Կիմին, վտանգավոր է, հետաքրքիր շարունակություն էր մտածել, հերթական վտանգավոր գրոին են անցել Նոայի ֆուտբոլիստները, Ալեքսանդր Լովեն արդիկ բոկվե, Բաղրամյան, Եոն Կիմ մնաց գնդակով, Եոն Կիմը չկար կանոնների խախտում, հավանկերների առաջ խաղացումը, բայց ճիշտ փոխանցում կատարել չստացվեց, Միքայել Միրզոյան եւս մեկ փոխանցում եւ Անդրեյ Ռաուլ Բալբարաու Իգբոկվե, ասավ գնդակին Իգբոկվեն եւ ինչեր սա, ոչինչ, ըստ մրցավարի պետք է շարունակել հանդիպումը, Լովեն փախցրեց գնդակը մրցակցից,
Անանների խախտում Մերիկ Սիմոնյանը Պետյանն է պատրաստվում իրացնել։ Անկյունային է 7 րոպե ավելացրել մրցավարը։ Բարձրից փոխանցում տուգանային հրապարակ։ Ադամս Ֆրայդեյ գրակեց միջին տարածությունից, շարունակվում է գրողը։ Ալեքսանդր Լովը Մերիկ Սիմոնյանը զանգման միջոցով փորձեց ասնել գնդակին, չստացվեց Ռոբերտ Բաղրամյան։ Լավներ այս փոխանցումը Ռուբեն Եսայան։ Վերություն չկա, պարտվեր 0-1 հաշվով, թե 0-2։ Փոխանցում տուգանային հրապարակ, Նարեկ Ալավերդյան։